Սիրելի գործընկերներ եւ պարոն Ռուստամյան, մի շարք իրար հակասող մտեր ասեցինք։ Առաջին հակասող միտքը հետեւյալն է. Դուք հայտարարեցիք, որ ձեր խմբակցությունը չի մասնակցելու քննարկմանը, որպեսզի մոտավորապես ասած ձևյալներ մասնակցությամբ չլեգիտիմացնի թեման։ Եկել եք օրակարգի քննարկման ժամանակ քննարկում եք այն, ինչը դուք հիմա պատրաստում եք բոյկոտել։ Եթե ասել ունեք, մնացեք ասեք։ Կամ եթե լեգիտիմացնում եք դրա մասին խոսելով, լեգիտիմացրեցիք արդեն։ Հաջորդը, ասում եք, եթե Ադրբեջան, բա որ Ադրբեջանը չվավերացնի։ Այդ վավերացնի, թող չվավերացնի, չի վավերացնի, ուժի մեջ չի մտնի սա։ Ինչն է խնդիրը, այսինքն եթե մենք հիմա վավերացնենք, պարզվի Ադրբեջան չի վավերացնում, այդ համաձայնությունը կհամարվի տեղ չունեցած, վերջ։ Հաջորդ հարցը, եթե դուք պնդում եք, համենայն դեպս երեկել, երբ որ քննարկում էր հանձնաժողովը, նայում էի, ձեր պնդումն էնա, որ սա վատ բան է Հայաստանի համար, այսինքն այս կանոնակարգը ըստ ձեզ, չգիտեմ, դավաճանական է, կոլաբորացիոնիստական է, վտանգի տակ է դնում Հայաստանը։ Լավ, եթե դա վատ բան է մեր համար, ինչի՞ չպետք է վավերացնի Ադրբեջանը ձեր դրամաբանության շրջանայրում։ Հաջորդը, որ ասում եք, բանը, բա որ վերապահումներով վավերացնի։ Պարոն Ռուսամյան, վերապահումներով վավերացնում են, ասենք, միջազգային կոնվենցիաները, երբ որ մի 100 երկիր դա ստորագրում է, վավերացնում է, ինչ որ երկիր մի մասով վերապահում անում, ասենք, իմ մոտ սա չի գործելու։ Երկում համաձայնության մեջի բանը, վերապահումը ո՞րն է։ Չի դա տրամաբանական չի, որտեվ եթե երկու կողմի այդ բան են պայմանավորում, մեկը չի կարող ասել, գիտեք ինչ կա, սրա կեսը ես չեմ իրականացնում։ Բայց կրկին գլխավոր միտքը հետեւյալն է, դուք գալիս ենք ինչ որ զայրացած մի բան եք ասում, որպես տիեզերական ճշմարտություն, բայց պարզ չի ձեր ասացի տակի միտքը ո՞րն է։ Հարց եմ տալիս, հիմա մենք վավերացրեցինք, ասենք թե Ադրբեջան չվավերացրեց, դրա ռիսկը ո՞րն է։ Բայց ռիսկը ո՞րն է, հարցիս պատասխանը, ռիսկը ո՞րն է։ Մեր օրենսդրության մաս ո՞նց է դառնում, եթե այդ համաձայնագիրը ուժի մեջ է մտնում, երբ որ երկու կողմերը ներպետական ընդհանրակերպերը անցնում են, փոխանակվում են, չեն փոխանակվում, տեղեկացնում են միմյանց դրա մասին։ Շնորհակալություն։ Հարուստանան, հիմա կողմնորոշ։ Եթե ցանկություն ունեք շարունակել բանավեճը, հրավիրում եմ ձեզ ներկա լինել հիմա հարցի քննարկմանը։ Հիմա մտել եք բանավեճի մեջ, թե դուրս եկեք, ուզում եմ։ Այսօր բայսօր ի՞նչ եք։ Հիմա բայց ինչով եք զբաղված։ Հա, հասկացա։ Վсё, վсё, հասկացա։ Հասկացա։ Այ հիմա բացատրում եք ինչի՞ չեք հասկացա, հասկացա, հասկացա։ Բարի, բարի։ Շնորհակալություն, հագնես։ Լավա ձեր մոտ ամեն ինչ։ Շնորհակալություն Ալեքսեյն համար։